Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ամերիկյան ABC և Ֆրեզնոյի նոր հեռուստաընկերության ուղիղ եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ հաղորդման ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060 35 11 31 հեռախոսահամարներով և հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավար ենք հրավիրել Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանին։ Բարև ձեզ, Տիկին Պողոսյան։ Շնորհակալություն Անտապանի հրավերն ընդունելու համար, վաղուց այս եթերում չեք եղել, կարծում եմ հեռուստադիտողներն էլ այսօր արդեն ինչ-որ հարցեր կունենան, որ կցանկանան անպայման ձեզ դիմել։ Տիկին Պողոսյան, ճիշտ ասած ես հարցերս որոշել էի կազմակերպել այնպես, որ մի փոքր ամփոփում կատարենք, թե ինչ է կատարվում ընդհանրապես մեր երկրում, բայց 3 միջադեպ տեղի ունեցավ, որի ուզում եմ անդրադառնանք հենց հիմա։ 3 փաստորեն երեկոյան ոստիկանության ծառայողները Երևան քաղաքում հայտնաբերել եւ կալանքի տակ են վերցրել Կամո Փիրուզյանի։ Կալանքի տակ չեն վերցրել, առևանգել։ Դա արդեն դուք եք այդպես բնորոշում։ Փաստորեն Կամո Փիրուզյանի սպանությունը կազմակերպելու ապօրենի զենք զինամթերք պահելու համար մեղադրվող Վահագն Աբգարյանի։ Ինչ կատարվեց։ Փաստորեն Վահագն Աբգարյանը դրսում է ժամանակավորապես, նրա համար գրավ է վճարվել եւ ինչպես է ասում չեմ կարծում որ մեր ամերիկահայ ընկերներին սա կհետաքրքրի որտեւ ինքը ստեյության մասնավոր դեպք է բայց այս մասնավոր դեպքով մենք տեսնում ենք թե ինչ է կատարվում երկրում երեք որևէ մեկը կալանքի կամ արգելանքի տակ չի վերցրել որովհետեւ կալանք կամ արգելանք լինում է դատարանի որոշմամբ սա բոլորը գիտեն չէ նոր բան չեմ ասում դատարանի որոշում վերջինիս արգելանքի կամ կալանքի տակ վերցնելու գոյություն չունի համենայն դեպս 3 ժամը 4-ի դրությամբ գոյություն չի ունեցել վերջինս ազատության մեջ է գտնվել ստացել է իր բուժումները ազատության մեջ է գտնվել գրավի դիմաց վերաքննիչ դատարանի դատավոր Բեկթաշյանը առաջացանի դատարանի որոշումը բեկանել է սակայն արգելանք կամ կալանավորման մասին որևէ բան որոշում չկա եւ սա լուրջ իրավական խնդիր է որովհետեւ ընդհանրապես նախաքննության կամ վարույթն իրականացնող մարմինն է որոշում իր ամբաստանյալը կամ կալանավորը մեղադրյալը կարող է խոչընդոտի թե չէ այս բան վարույթ իրականացնող մարմինը դա Լոռու մարզի Սպիտակի նստավայրն է դատարանն առաջացանի եւ դատավորը փաստացի ինքն է վարույթ իրականացնող մարմինը եւ ինքը որոշել է որ Վահագն Աբգարյանը ազատության մեջ գտնվելով գրավի դիմաց չի խոչընդոտելու եւ բնականաբար այս 3 ամիսա դուրսն ա եղել չի խոչընդոտել չի փորձել փախնի ինչպես մնացածները ինչպես մեր իրավապահ համակարգի սիրեցյալներն են փախնում հա երկրից եւ ինձ համար անհասկանալի այսինքն Սերժ Սարգսյանի եւ Վովա Գասպարյանի ժամանակ ես նման բան չեմ տեսել եւ ոչ միայն ես եւ սա ուզում եմ որպեսզի մարդիկ հասկանան թե ինչա կատարվում մարդը գնացել է սրճարան բուժումից հետո որպեսզի հանդիպի իր փաստաբաններին նախապես է գնացել ասենք որպեսզի ինչ որ մի ժամանակ հետո հանդիպի իր փաստաբաններին որոնց հետ պայմանավորվածություն ուներ հիմա չեմ իմանում կոնկրետ որտեղ հանդիպելու բայց մարդը գտնվել է սրճարանում այսինքն մարդը երբևէ փախուստի մեջ չի եղել եւ ես հասա այն պահին ինձ իր մոտ հեռախոս էլ նույնիսկ չկար ինչ որ մեկի հեռախոսով ինձ գրել էր որ ոնց որ ինչ որ բան է կատարվում այսինքն նկատել էր որ իրեն հետաքրքրում ասեմ ես այն ինչ որ պետքա լիներ դա ինձ համար նորություն չի եւ հիմա կբացատրեմ ինչի եւ ես հասա այն ժամանակ երբ մի 30-40 հոգի սև դիմակներով հա վերջինիս տանում են անհայտ ուղությամբ առ այսօր չգիտենք ուր են տարել Եվ ինձ համար շատ հետաքրքիր է, երբ որ մենք մոտավորապես, այսինքն մենք փորձեցինք ինչ-որ ձևով պարզել, վերջինիս փաստաբանները զանգարեցին ոստիկանության թեժգից, որպեսզի հասկանանք ուր են տարել, կամ ինչի համար են տարել, միգուցե ինչ-որ մի վատ բան արել, վատ արարք նոր արելա տարել են, եւ պարզվեց, որ իրենք այդպես էլ չկարողացան պարզել ուր են տարել, մենք մեր, սենց ասած,
ձևերով փորձեցինք ճշտել եւ ցավում եմ, որ նոր հետհեղափոխական Հայաստանում մենք պետքա դիմենք տարբեր ծանոթների, ով որտեղ ծանոթ մարդ ունի կամ 1000 տեղ զանգելով վերջում ճշտեցինք, որ Երևան քաղաքի վարչությունում է եւ շատ կեղտոտ ու պիղծ սցենարով էին տարել, իհարկե մենք հենց տեղյակ չենք, մենք կողքի խոսակցություններից ենք լսում եւ Երևան քաղաքի վարչություն ներկայացանք, ես վերջինիս ներկայացուցիչն եմ որպես տուժողի ներկայացուցիչ, սակայն մենք իրար հետ գնացել ենք փաստաբանների եւ դուք պատկերացնում եք նույնիսկ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Վանոյի ժամանակ սենց բան չի եղել, որ փաստաբաններին չթողեցին իրենց պաշտպանյալի հետ հանդիպեն։ Այսինքն գոնե մեկ զանգի իրավունքը պետք է հրահանգն է ձեր կարծիքով։ Ոչ թե ուժային կառույցներում փոփոխություններ են եղել։ Գիտեք ինչ, գումարելիների տեղերը փոխվելիս ցավոք գումարը չի փոխվում։ Եթե վաղը ձեզ որակապես մենք ոչ Եթե ձեր փոխարեն վաղը մեկ այլ անձնավորություն իզնից հարցազրույց վերցնի, բայց Նոյան Տապան անվանման տակ Մարի ջան կփոխվի տրված հարցերը, բայց ըստ էության լինելու է նույն լրատվամիջոցը։ Չէ, չի փոխվել եւ չի փոխվել այնքանով, որ ես 10 օր առաջ երևի մեկ շաբաթ առաջ հանդիպել եմ ոստիկանապետի տեղակալին Մարտիրոսյան Արտուրին եւ հանդիպել եմ ինչի համար, սա գաղտնիք չի, ես գաղտնի հանդիպումներ չունեմ։ Հանդիպել եմ այն բանից հետո, երբ որ Ալավերդի ոստիկանապետի հետ զրույց ա եղել եւ ինքը ասում է մենք ապօրինի գանք ձերբակալենք, հələ լսեք, մեզ դատախազը ցուցում ա տվել։ Հետո դուք բողոքարկեք հետ տարեք, սրանք կամ ապուշ են, ապուշ բառից բուն իմաստով։ Այսինքն չեն մտածում, որ կարող եք այդ լուրը հրապարակել կամ Չէ, իրանց մեկ է։ Մեր երկրում ամենաթողությունն է, մեկ է։ Կամ այնքան փող են վերցրել, որովհետեւ Վահագ Աբգարյանը բնականաբար դուք գիտեք ում էր խանգարում, սա նորություն չի, խանգարում էր Վահագ Հարությունյանին, որը Մոսկվայում անդեղից Skype-ով ինտերվյուներ ա տալիս, Վահագ Հարությունյանը Արտուր Դավթյանի մտերիմ ընկերն է եւ Արտուր Դավթյանը իր արևին մուռ ա հանում նաեւ ինձանից իմանալով որ ես ներկայացուցիչն եմ փորձում ա իր ապօրինությունները բայց այդտեղ մենակ մուռ անելու խնդիր չի ես բազմիցս այս նույն եթերից հնչեցրել եմ որ Վահագ Աբգարյանը ռեալ սպառնալիք էր Ալավերդիում այն նարկո բիզնեսի համար որը հովանավորվում է Արտուր Դավթյանի Վահագ Հարությունյանի Տարուն եւ Արտուր Աբգարյանների միջոցով Լուսինե եւ Երևանդի մասնակցությամբ ես առաջի անգամ չեմ ասում ես 9 ամիսա սա կրկնում եմ միգուցե սուտ եմ ասում բայց ժամանակ թող կանչեին ասեն այ ես ինչ սուտ բաներ եք դուք խոսում ես շատ բան գիտեմ այնտեղի վերաբերյալ եւ բնականաբար նպատակը եղել է Վահագ Աբգարյանին չեզոքացնել նույն իրավապահ համակարգի պատվերով փետրվարի 25-ին իրավապահ համակարգի պատվերով Եվ այն բանից հետո, որ նույն օրը ես Արտուր Դավթյանի մոտ փաստաթղթեր եմ տարել այդ նույն նարկոտրաֆիկի վերաբերյալ եւ հանձնել եմ իր, չգիտեմ, օգնական Գոռ Աբրամյանին 4 ժամ հետո մահափորձ եղավ Վահագ Աբգարյանի վրա Կալանավայրում։ Եվ անցել են ամիսներ, մենք ունենք ԱԱԾ տնօրեն, մենք ունենք ՀՔԾ, մենք ունենք, չգիտեմ, ՊՊՑ, ՏՏՑ, լիքը տենց ծներ, եւ ոչ մի ծ Այսօր չի հարցնում, այդ ոնց եղավ, որ հսկիչը գիշերը 11-ից դուռը բացեց, ոնց եղավ, որ օպերա ռեժիմի պետի սենյակում, չեմ ասում է, կամերում, մարդու վրա դանակով հարցակվում են, այդ դանակը որտեղից Բերդ մտավ, բայց Բերդի պետը այսօր, ինչի պատասխանատվության չի ենթարկվել, չէ նրանք չեն հանել գործից, նրանք ուղղակի տեղափոխել են մեկ այլ տեղ, որ փորձի փոխանակում, որ ընդեղ էլ ում որ պետք կլինի, Բերդի պետի ձեռքերով վերացնեն։ Բայց քանի որ բարեբախտաբար մահափորձը, որի պատվիրատունն է, իրավապահ համակարգը այսօրվա, որովհետև նարկոտրաֆիկը ավելի բարձր է ոնց որ էլի, տրանսնացիոնալնի հետաքրքրություններ կա Եվ Վահագ Աբգարյանը շատ բան գիտի իրանց կերած կեղտերի մասին։ Մասնավորապես առաջի պատվիրատուն եւ Արտուր Դավթյանն է։ Եվ այսօր եւ հետո գրավով վերջինս դատարանը տեսնելու վերջինից ձեռք բերած հիվանդությունները, շաքարային դիաբետ եւ հիպերտենզիա, որը համատեղելի չի կորոնավիրուսի պայմաններում, հա, ազատազրկումում գտնվել
հետ եւ այն որ ազատազրկման վայրում վարչակազմի կողմից է այս մահափորձը կատարվել, այսինքն հիմա նրա ցանկացած քրեակատարողական հիմնարկում գտնվելը վարչակազմը նույնն է, վտանգավոր է։ նույնն է, եւ հիմա Արտուր Դավթյանը հասկանալու որ չկարողացավ Առաջացյանի դատարանի վրա ճնշում գործադրել, որտեղ երիտասարդ դատավոր էր Գզողյանը եւ իր լափերից չէր օգտվել Արտուր Դավթյանի եւ իրավապահ համակարգի պատվերներ չէր կատարել, Վահագ Հարությունյանի պատվերներ չէր կատարել Սուսաննա Գզողյանը, որը փորձեցին արդեն դատական համակարգի մեկ այլ ներկայացուցիչների միջոցով։ Գիտեք, մենք երբ որ վերաքննիչ բողոքը ներկայացրեցինք, մենք ասում են համակարգիչն է որոշում։ Ինձ համար զարմանալի չէր, որ ընկավ Արմեն Բեկթաշյանի մոտ, որը Վահագ Հարությունյանի համակուրսեցին է։ Պատկերացնեք ինչպիսի համընկնումներ, շատ ուժեղ համընկավ։ Ի վերջո Արմեն Բեկթաշյանը երևի թե ավելի բարձր գիտելիքներ ունենալով կամ չգիտեմ ինչ, կայացրեց ակտ, որով բեկանեց Առաջացյանի դատարան, սակայն ակտում գրված չի մարդուն արգելանքի կամ կալանքի վերցնել, դատական ակտը բառացի եւ տառացի պետքա կատարվի։ Եվ այո, այս անգամ վերաքննիչ դատարանը չմտավ վարույթն իրականացնող դատարանի տիրույթ, եւ քանի որ գործը Առաջացյանի դատարանում, Առաջացյանի դատարանն է որոշում նրա դուրս մնալը վտանգավոր է թե չէ։ Եվ մենք ունենք վճռաբեկ բողոք, հունիսի 3-ին մուտք ա եղել վճռաբեկ բողոքը։ Եվ այստեղ նայեք ինչ է ստացվում, դատախազը հասկանալով, որ չկարողացավ Գզողյան Սուսաննայի վրա ճնշում գործադրի, Բեկթաշյան Արմենի վրա կիսով չափ գործադրվեց ճնշումը, փորձեց ոստիկանության միջոցով, որտեղ ոստիկանություն ու դատախազություն նույն կերակրամանից են լափել տարիներով։ Այս նույն Արտուր Դավթյանը Վովայի հետ է ձեռ բռնել, այս նույն Արտուր Դավթյանը ԱԱԾ-ի Կուտոյանի հետ էր ձեռ բռնել, Վանեցյանի հետ էր ձեռ բռնել, եթե ավելի սերտ բաներ չէին արել, բացի ձեռ բռնելուց, կարող է իրար ծոց քնածել լինեն։ Նույն կաշառքները, նույն կեղտերը իրանք բոլորը իրար հետ են լափել։ Վահագի վերաբերյալ գործը որոշվել է Կուտոյան, Արտուր Դավթյան, Վահագ Հարությունյան եռյակով ժամանակին։ Որոշվել է Աբովյանի սրճարաններից մեկում, թե ոնց սրան մեջտեղից հանեն, որ իրանք ոնց կարենան ընենց Ալավերդին սարքեն իրանց բիսեդկան եւ Ալավերդին ինքը անձամբ հետաքրքրություն չի ներկայացնում, բայց եկեք չմոռանանք, որ ինքը սահմանամերձ է եւ մեր ամբողջ թմրանյութերը գնում են Բագրատաշենի, այն որ տոննաներով կակային քթան, այդքան չեն քաշել քթները։ Մեղրից գալիս Ալավերդիով գնում է։ Իսկ Ալավերդիում ունենք բենզինանողների մի մեծ բանակ, որոնք որպես գործիք են ծառայում, եւ բենզինանողների ներկայացուցիչներն են Լուսինեն եւ Երվանդը, որոնք նույնպես թաթախված են։ Եվ դուք պատկերացնում եք ինչպիսի համընկնում։ Երեք Վահագ Աբգարյանի գողանալու դատախազ Արտուր Դավթյանի տված ցուցումը իրականացնում է ոստիկանության իրավաբանական վարչության պետը Մուրադյան, որը դուք պատկերացնում եք ոնց համընկավ Երվանդ Վարոսյանի համակուրսեցին է։ Հիմա եթե սրա համար բոլորը հավատացեք պատասխան են տալու, ուղղակի ես մտավախություն ունեմ, որ հենց հիմա Վահագին ինչ որտեղ կվերացնեն, հետո կասեն վայ կորոնավիրուսից մահացավ, չենք հերձում, որպեսզի հետավանք։ Եվ սա լինելու է Արտուր Դավթյանի անձնական պատասխանատվություն, իսկ այդ ոստիկանության իրավաբանական վարչության պետ ինչ որ Մուրադյան, ես խորհուրդ եմ տալիս, որպեսզի ամեն մարդ լինի իր տեղում։ Մենք ունենք դատարան, դատական ակտերը ոչ մի Մուրադյան իրավասու չի մեկնաբանի եւ հարմարացնի Արտուր Դավթյանի հակով։ Սա եղել է կազմակերպված հանցագործություն, որի անունն է մարդու առևանգում։ Եվ երեք քաղաքի վարչությունում, այսինքն ելի եմ ասում, նույն Սերժ Սարգսյանի ժամանակ, նույն են մնացածների, որ հանցավոր ռեժիմի ժամանակ, երբ որ պաշտպանը գնացել է, պաշտպանին միանշանակ պաշտպանյալի մոտ թողել են բարձրանալ, չթողեցին այնքան ժամանակ, խաբելով միպին, որ վայ ինքը ստեղ չի ինքը, բայց մենք այդ պահին նկարանեցինք ոնց իրան տարան ընդեղից։
Միտին զանգահարելուց 12 րոպե 50 վայրկյան հետո նոր մեզ էլ խափելով որ ստեղ չի, բայց մենք աչքեր ունենք, ես առանց ակնոցների եմ Տիկին Պողոսյանն ինչն է թույլ տալիս իրենց այդպես վստահաբար գործել։ Ամենաթողությունն ու անպատժելությունը այս երկրում, բացարձակ ամենաթողությունն, ասենք հիմա Արտուր Դավթյանին ով պետքա պատժի, Արտուր Դավթյանը հացբերողի մահ է մարսել, Արտուր Դավթյանը Բուլկի Արամներ, Միրան Պողոսյաններ է մարսել, Արտուր Դավթյանը Ռոբերտ Քոչարյան ու Գագիկ Ծառուկյան է մարսել, Արտուր Դավթյանը Սերժ Սարգսյանն է մարսել, նա Սերժ Սարգսյանից սերված է, հասկանում եք, նա նրա ձակն է, Աղվան Հովսեփյանի ու Սերժ Սարգսյանի խաչասերումից առաջացած բջիջ է դա։ Հիմա ով պետքա Նիկոլ Փաշինյանն էլ փայփայած ազգային ժողովի իմ քայլական падգամավորների հետ վերջինիս փայփայած պահում է։ Իսկ ինչ պետքա լինի որ հա մարդը կմեռնի, կասեն դե լավ հիմա էս էլ մեռավ, այն էլ մեռավ եւ գիտեք ինչն է հետաքրքիր որևէ մեկը այս նույն իրավապահ համակարգից որ այդքան սև մասկաներ ունեն որ քաշում են քիթ մռուտներին չգնաց Ալավերդի որպեսի տեսնի են Վարդան Անտոնյանը որը կրակել էր Վահագ Աբգարյանի վրա եւ դատավճռով 9 տարի 9 ամիս վճռաբեկ դատարանով դատապարտվել ազատազրկման ոնց կորոնավիրուսի պարագայում 15 օր առաջ Ալավերդու սարերով Լուսինե ու Երևանդի մասնակցությամբ Այդ ոնց է մենք Երևանում նստած ես գիտեմ այդ Տարոն Աբգարյանի նարկատրաֆիկային արտադրամասում որի անունն է Լալվարի քարի հանք ոնց են իրանք այդ մարդուն ասել 3 ամիս փախած մնա մենք հարցերը կլուծենք երևի 3 ամիս հետո հեղափոխություն է լինելու նոր ու գիտեմ որ Վահագ Հարությունյանն է գալու Այդ ոնց եղավ այդ նույն Ալավերդու ոստիկանապետը որ ասում էր բերեք Վահագին ձերբակալենք մեկը անօրինական է այդ Ալավերդու ոստիկանապետը չի կարում տուտուզիկը բարձացնի գնատենա այս կորոնավիրուսի պայմաններում այս նույն ԱԱՑ-ն չի կարողանում տեսնել թե ոնց են սարերով անասնա գողերը ով որ անասունների գողությամբ զբաղված Ալավերդիում եւ անասուններին տանում է թուրքերի վրա վաճառում տարիներ շարունակ սարերով ոնց են տանում Վարդան Անտոնյան այդ ոնց է ստացվում որ մի կողմից Լուսինե եւ Երևանդի պաշտպանյալները չթվարկեմ անունները փախուստի մեջ են մի քանի պաշտպանյալներ չկան ու ԱԱՑ-ն շատ հանգիստ նստած է ու այդ Արտուր Դավթյանը նստած է իր տեղում եւ մյուս կողմից ստացվում է որ Լուսինե Երևանդի համակուրսեցիները համագեղացիները չգիտեմ ինչացիները սարքում են նենց որ Վահագին օր ցերեկով մի մարդու որի հեռախոսահամարը կա դատարանում որի այդ դատարանը անընդմեջ կապի մեջ է իրան գալիս են մասկի շոու են անընդհատ գիտեն բնականաբար այդ նույն Մարտիրոսյան Արտուրին ոստիկանապետի տեղակալին ես ասել եմ իրա մոտ եմ եղել ասել եմ եթե ձեզ Վահագ Աբգարյանը հետաքրքրում է իրան պետք չի ման գալ սա իր հեռախոսի համարն է կարող ենք հենց հիմա զանգել ինքը ներկայանա եւ ընդամենը օրեր առաջ Վահագ Աբգարյանի դատականից երբ որ հետաձգվեց ինքը մեր կոմոդից զանգահարել է եւ ասել է որ նիստը հետաձգվել է բայց ես ուզում եմ ներկայանամ դատարանում իրան ասել են որ չէ դու մի ներկայացրու դու մեկը հետաձգվել է այսինքն մի անձնավորություն որ պատշաճ դատական նիստերին ներկայանում է ամեն օր հերացի հիվանդանոցում բուժում է ստանում Էրեբունի հիվանդանոցա գնում գալիս իր առողջական խնդիրներով աստղիկ բժշկական կենտրոն այս պետության միջոցները ծախսում են մասկի շոու են անում այդ մեր փողերը թե Արտուր Դավթյան այդ սև մասկեքով ինչ որ մեկիս ուզում է վախացնի այդ սև մասկեքը կհանեմ կքաշեմ իրանց երեսներին բայց երևի երեսներին չէ ուրիշ տեղերին եթե սեն շարունակվի այս ամենաթողության մթնոլորտը Վահագ Աբգարյաններ շատ կան այս երկրում եթե սեն շարունակվի շատ են փոշմանելու բոլորը սրանք մեծ ապտակներ են ուտելու հանրությունից, որովհետև այսօր մեզնից ցանկացածին կարող են առևանգել ու գողանալ։ Իմ ամեն խոսալուց հետո այս անասուններ են սրանք։ Ինձ սպառնում են,
իմ գույքը ոչնչացնում են եւ ոստիկանությունը ինչ է անում, ոստիկանությունը ինչ է անում, բայց իրավաբանական վարչության պետերը այդ ժամանակ լուր են, թե Երվանդ Վարոսյանից իրանց համակուրսեցուց չեն ստացել հրանք։ Դուք պատկասում եք Բեկթաշյանը Վահագ Հարությունյանի համակուրսեցին, նրա համակուրսեցին, եւ հիմա գիտեք ինչն է ամենավտանգավոր։ Դուրս է գալիս, որ մենք այսօր դատական համակարգ չունենք։ Հարգելի հեռուստադիտողներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում է Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանը։ Տիկնի Պողոսյան, գուցե այս գործի հետ կապված ամփոփեք ձեր ասելիքը, ցանկանայի մի փոքր էլ անդրադառնալ գույքահարկի օրենքին, այս թեմայով չպետք է խոսենք։ Եվ շատ զանգեր ունենք, որից հետո կանդրադառնանք։ Սիրով կպատասխանեմ, ես էլ եմ կարոտել մեր հայրենակիցներին, ասեմ, որ այսօր փաստացի կատարվել է ամենաթողություն բեսպրիձել, եւ այդ բեսպրիձելի դեմը օրինական ճանապարհով հնարավոր չի առնել, մենք էլ ենք պատրաստվելու նման ամենաթողության։ Եթե մարտ առևանգելը դա ընդունված է, փաստացի այսօր Վահագին Արտուր Դավթյանն ու իրավապահ համակարգը Վահագ Հարությունյանով պահում են պատանդի կարգավիճակում։ Ինքը պատանդ է նրա համար, որ նախ մենք, ես ձենս կտրեմ, չխոսամ իրանց նարկը գործերի մասին, բայց ես միշտ խոսալու եմ, որովհետև եւ չեմ բացառում, որ ստեղից դուրս գալուց էլ այդ սև տրուսիկավորներ ինձ են գետնին բարկացնելու, որտեղ իրանց մոտ գիտեք ինչ այդ իրանց էժան մեկը մի հատ շուրգասի լսեք, այ գետնին պարկացնողներ, այդ գետնին ուն պարկացրել եք, սաղ վեր են կացել, ու ձեզ մի հատ լավ իրավական լեն սիլա են տվել, որ մեկը չտվեց, որ մեկը Մայիսի 23-ից սկսած 2018 թվականի այդ Վանեցյանի մասկի շոուից սկսած ուն պարկացին 15 օր հետո դատարանով մի հատ լեն սիլա տվեց ու թողեցին փախանես երկրից, որովհետև գինն է բարձրանում, հասկանում եք, եթե մինչև են իրավապահ համակարգը 10 դրամ պետք է դրանցից վերցներ նոր ճամփեր, ասեց տեսար, քեզ պարկացրին, հանրությունը գիտի 100 դրամ տուր, ինչի մենք չենք հասկանում, այսինչ փողեր է։ Եվ էլի եմ ասում, սա ընդամենը իմ ասածը այն է, որ մենք այսօրվա դրությամբ փաստացի դատարանները գոյություն չունեն։ Այսինքն պետք է լինի դատախազ եւ ոստիկանություն։ Դատախազը ցուցումը կտա, ոստիկանությունը կտանի։ Մենք փող տվող չենք։ Գլխանց ասեմ, թող հանգարց շատ առաջարկներ ա եղել, ուղղակի ես հասկացար, ածային չի հետաքրքրում, թե ով ինչքան կաշառք ա ուզել Վահագ Աբգարյանին բաց թողնելու համար։ Մենք կաշառքի չենք գնալու։ Մենք կաշառքի չենք գնալու։ Մենք ոչ առաջացանի դատարանում ենք կաշառք տվել, ոչ է ծանոթով ենք հարց լուծել։ Ուրեմն ծանոթի ու կաշառքի չենք գնալու։ Չեմ լռելու եւ չենք լռելու։ Ի վերջո, փաստաբաններ կան եւ իրենք էլ չեն լռելու։ Մինչեւ Եվրոպաներ մեր ձայնը։ Եվ եթե մտածում են, որ կարող է Վահագ Աբգարյանին վերացնեն ու մենք լռենք, ուրեմն Արտուր Դավթյանը սխալվում է։ Ես եթերից ասում եմ, Արտուր Դավթյան, դու դատվելու ես։ Լուսինե Սահակյան, դու էլ ես դատվելու, Երվանդ Վարոսյան, դու էլ ես դատվելու, ոստիկանություն դուք պատասխան եք տալու եւ դու ձեզնից էլ դատվողներ լինելու նրա համար, որ փաստաբանին չեք թողնում պաշտպանյալի մոտ, սա մարդու կլասիկ առևանգման միջոց է, սա է, դրա մասին մենք հետո էլի կզրուցենք, չեմ կարծում, որ սրանց ամենաթողությունը սրանով վերջանա։ Անդրադառնանք մի փոքր գույքահարկի օրենքին, ուզում եմ ձեր դիրքորոշումը լսել այս կապակցությամբ, որից հետո մենք բավականին շատ զանգեր ունենք, փորձենք զանգերին պատասխանել։ Տիկին Մարի, իմ դիրքորոշումը ոնց կարող է լինի դրական։ Սա պետական ռեկետ է։ Սա պետական ռեկետի մի ձև է։ Այսինքն, եթե տեսնում են, որ որևէ բան չեն կարողանում անել փող աշխատելու, բայց պարգևավճարների ախորժակը բացվել է շատ լուրջ, գիտեք, այն ասում են ապիցիտ պրիխոդիտ վավրեմի գիդի։ Լիքը սոված լնգու լավազներ, եկան սկսեցին ուտել։ Հիմա ստամոքսները մեծացել է, այդ ստամոքսը պիտի լցնեն, բայց բան չկա, երկրում ոչ արդյունաբերություն զարգացավ, որևէ բան չզարգացավ, որովհետև 2 տարի մեր երկրի իշխանությունները, բացի փոխանակ կոնստրուկտիվ աշխատանքի լծվեին, բոլորը իդեա ֆիքս էր Քոչարյանին դատենք։ Գիտեք ինչ, դա դատական պրոցես է, ինքը պետք է գնար տարանջատված ոչ թե ուշադրության։ Ամեն ինչից, բայց ով ասեց հաց չկա ուտելու, ասեցին Քոչարյանին ենք դատում։ Ասեցին դա ինչ կապ ունի։
կապ ունի, այսինքն դրանով փորձեցին ժողովրդի բերանը փակել, որտեղ ժողովուրդը ուզում էր դա տեսնել, փորձեցին փակել բերանը։ Բայց այս 2 տարվա մեջ որ ոլորտը զարգացավ, որը կարողանար ֆինանսապես բյուջեն լցնել։ Մեր պետական պարտքը աճեց, բացարձակ ոչ պրոֆեսիոնալ կադրերով համալրվեցին բոլոր նախարարություններն ու ոլորտները, չկողմնորոշված անձանցով եւ այն գումարները, որոնք մուտքագրվել է պետբյուջե, դրանից առավել տրվել է պարգևավճարներ, կա հաշվարկ, ոչ երկաթուղուն անդրադարձան այդ լապ ու թալանին, ոչ մի բանին։ Հիմա կռախի առաջ են կանգնել, ման են գալիս, ասում են, վա ինչ լավ է, 10,000 մասկայի համար կտուկ անենք։ Հարգելիս, այո դիմակ կրել, չկրելը շատ վատ է, միգուցե եւ, չգիտեմ, բայց այդ մարդուն, որին դու 10,000 դրամ ուզում ես տուգ անես, այդ մարդը չունի այդ 300 կամ 180 դրամը, որ օրը 3 անգամ դիմակ։ Եթե պատերազմի ժամանակ զենքը ծախում ես զինվորի վրա, դա հանցագործություն է։ Հիմա մենք պատերազմական իրավիճակար պանդեմիայի դեմ, բա ինչի եք այս մասկան ծախում ժողովրդի վրա։ Ու ձեր լիքը պատգամավորներ անմեղսունակ առանց դիմակների են։ Էլ չասեմ, որ դուք Արցախում իրար լպստում եք առանց դիմակների։ Այդ ժամանակ այս վիրուսը չկար, տեսան մասկաների տուգանքներով չեն կարողանում լցնել բյուջե, կարմիր գծերով չեն կարողանում, չգիտեմ ինչով չեն կարողանում, այսինքն, գիտեք, Հովհաննես Թումանյանը շատ լավ հեքիաթներ ունի, հենց այդ որ թագավորները դերվիշի շորեր են հագնում, մտնում են ժողովրդի մեջ ու տեսնում են թե ով ինչից է խոսում եւ հարկերն են շատացնում։ Հիմա դուրս է եկել, որ այսօր ուզում են հասարակ ժողովրդի վրա այդ հարկերը դնեն, գույքահարկի տեսքով։ Ու այս ժողովրդին ստիպեն, որ գույքերը ստեղից սա հայաթափության նոր պրոցես է սկսում Հայաստանում, սա չգիտեմ ինչ ծրագիր է, ով է այս ծրագիրը առաջարկել։ Եվ երբ որ ասում են, այո, միջազգային ստանդարտներ, լսեք, ձեր տված 3 դրամը միջազգային ստանդարտներին համապատասխանող աշխատավարձ է, փոխանակ այսօր անեին բանկերում վարկային արձակուրդներ, չվերցնեին տոկոսներ ու նույնիսկ մայր գումարներ, ոնց, հիմա դուք տեսեք ինչ է կատարվում, այսօր շահեցին, այսինքն նորից գնում է ժողովրդի հարստահարման պրոցես, գիտեք, սա ասեմ ու վերջացնեմ, ես մեր ժողովրդին շատ եմ սիրում, բայց երևի մենք միակ քիչ ժողովուրդներից ենք, երբ որ նոր տարուն ուտելիքը թանգանում է, չէ, ուտելիքը թանգանում է, տաղավար տոներից առաջ, որ ժողովուրդը նշում է սրբխեջ բան կամ չգիտեմ, ընդ զատիկ թարխունն ու իշխանն է թանգանում։ Այսինքն իրար կարեկցելու եւ հասկանալու, որ ժողովուրդը այդ ժամանակ ուզում է դա առնի, չէ, բայց մեր բոլորից բարիքն է, այնպես չի, որ այդ նույն, չգիտեմ, ձուկը զատիկից առաջ թանգանում է ջրի մեջ։ Այսինքն այդ գերշահույթ ստանալու, կեղեքելու միտումը 30 տարի է եղել է, 30 տարի, այտենց այս ժողովրդին դուրս շպրտեցին, քանդ այդ նույնը հիմա շարունակում, փոխանակ այս պանդեմիայի պայմաններում, լիքը ապրանքների գներ, թեկուզ ինչ-որ մի ձևի, այրանց լապած պարգևավճարների հաշվին իջացնեն, անապահով խավին ինչ-որ ձևի, լուրջ օգնություն, գիտեք ինչ, այդ թվերը պոպուլիստական, որ նկարում են, թող տանեն իրանց տները, հակառակը ասում են եկեք մի հատ էլ հարկ ավելացնենք, այս ժողովուրդը հացի փող չունի, այդ գույքարկն էլ հիմա ավելացնում են, որ ինչ անեն, սրա հարկը տալիս ենք, այն ժամանակ տրուսիկ էին քաշում կամերաների վրա, ասում են վсё էլ կամերա չպետք է լինի, բայց հետո երևի տեսան, հա, կամերայի բիզնեսը շատ եկամտաբեր է, ասին տրուսիկը հանենք, քաշենք երեսներից, գնանք մարդ գետնին պարկացնենք, այդ կամերաների բիզնեսը մնաց, կարմիր գծերը ասում են, կարմիր գծերը հանելու ենք, վերջում քաղաքապետը ասեց կարմիր գծերով մանկապարտեզ եմ հովանավորում, բա մի հատ է կարմիր գիծ գծի բուհերին հովանավորի, մի հատ է կարմիր գիծ գծի ծերանոցներ, սրանք ապուշ են կատարյալ հիմար են, այդ բյուջեն, որ փող չկա կարմիր գծով տի լցնեն, բյուջեն $1 միլիոն մենակ առաջի իրա քաղաքապետ դառնալուց պարգևավճար ստացավ, մենք դուք հասկանում եք, այսօր դուրս է եկել, որ մենք խոսում ենք, թող 5000 հոգի լայքի ենթադրենք, այն մնացածը լսում են, ասում են, ինչ լավ է, իրանք ժողովրդին զբաղացնում են իրանց խոսալով, մենք էլ շուշուտ այս երկիրը ծախում ենք,
Մենք չենք թողնելու այս երկիրը ծախեն։ Մենք միշտ ստեղ հայտարարել ենք, մենք ենք այս երկրի տերերը։ Թող հանգարց մեզ չջղայնացնեն։ Դուրս է գալիս մարդու փողոցում 40-50 հոգով ծեծում են հայկին, չէ՞։ Այս մեկին տապում են գեդին։ Լսի, ուժները չի պատում, հա? Ուժները չի պատում են մնացածների վրա։ Դրա համար այս մասկի շոուն եք անում, որ մեկին անդրադառնամ։ Քոչարյանի գործը, Ծառուկյանի գործը, եւ այստեղ դատավորներին չեմ բան ասելու։ Ստեղ ասելիք ունեմ այդ Արտուր Դավթյանին, որ թանգով իրանց վրա ծախում է իր անհիմն մեղադրանքները։ Ծախում է էլի վրաներ, ասում է մեկա չեք դատվելու, որ մեկ ասեմ, Մարի ջան։ Հարգելի հեռուստադիտողներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ շարունակում ենք զրույցը Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանի հետ։ Տիկին Պողոսյան, փորձենք ամփոփել այս ամենը։ Հա, ընդհանրապես կուզենայի մեկ էլ անդրադառնալ ԲԴԽ-ին եւ դատավորների ընդհանուր ժողովի կարգապահական հանձնաժողովին, որը բացարձակապես չեն գործում։ Բացարձակապես։ Այսինքն այսօր այդ հանձնաժողովում նստած է մի անձնավորություն, մենք բազմաթիվ բողոքներ ունենք դատավորների վրա։ Այսինքն մոտնես տպարսոր դատավորը պիտի դատարանի դալիճում մարդ սպանի, որ նոր կարգապահական հանձնաժողովը որոշի վարույթ հարուցել, դա էլ գնա ԲԴԽ այնտեղից ինչ որ բան ստանանք։ Բայց դա ինձ համար նորմալ է եւ ընդունելի է, որովհետեւ այնտեղ նստած է մի անձնավորություն, դիցուկ մեր բոլոր կոնկրետ մեր կազմակերպությունը, որ դատավորի ու մենք հենցնես չենք գրում, չենք ասում դատավորի մազերը ֆենաշ չէր, կարգապահական վարույթ, ապօրինությունները վերհանած գրած է եւ պատասխան ենք ստանում միշտ Պապոյան Մխիթարից ու իմ համար զարմանալի չի եւ գիտեք ինչ Հայաստանը շատ փոքր է եւ ցավում է որտեւ Պապոյան Մխիթարը ինքը շուտով պետքա կանգնի քրեական պատասխանատվության առջեւ իր կապերի համար Կոնգոյում ադամանդի հանքերի հետ։ Եվ մենակ դուք չեք բողոքում։ Դա դատավոր է ինքը, դուք պատկերացնում եք դատավորը ադամանդների մաքսանենք ներկրման հետ ունի անմիջական կապ եւ հիմա երբ որ ես գրում եմ կարգապահական վարույթ Ինձ պատասխանում է այդ դատավորը, այսինքն հիմա գիտեք ինչ դուրս է եկել, մենք անցնում ենք ամենաթողության։ Եթե մեզ պետքա մեկին գողացել են հետը մարդ փոխել, մեկին է մենք գողանանք, սենց սկսենք պիրիգավորների մեջ մտնել։ Եթե դատավորա կարգապահական վարույթ հարուցել, սրանք լրիվ ապուշացել են։ Այդ դեպքում եկեք ԲԴԽ-ն էլ փակեք։ Որտեվ եթե այնտեղից չի իջնում չի հարուցում այդ վարույթը, չի ստում բարձրագույն դատական խորհուրդ, բարձրագույն դատական խորհուրդը անելիք չունի, ինքը իմաստա զրկվում է։ Եթե այդ դատավորների հանձնաժողովում շունը շանթատ չի կծի, իրանք բոլորը իրար հետ փող են աշխատել, փող են լափել, այս սա հին ռեժիմի դատավորներն են։ Հիմա մենք ստեղ որ խոսում ենք, ես նույնիսկ չեմ, գիտեք ինչ չեմ որ գրում անիմաստ է։ Սրանց պետքա երևի ուժային ձևով, ոնց որ իրանք են հիմա մեր հետ վարվում։ Իրանք են մեր հետ վարում, ասենք իրանք գալիս են իմ ավտոյի անիվները ճղում շպրտում են, եսա գնալու եմ, եսա իրանցը ճղեմ շպրտեմ, տենց ենք սկսելու ենք բան ապաչիների, ացտեկների, մայաների, հնդիկների պես նետ աղեղով հետները պայքարել։ Մենք չենք թողելու այս երկիրը կորսնեն։ Եթե նույնիսկ ես մեկ մտածում եմ մեզ արդեն վաճառել են, չեմ ուզում այդ մտքի հետ համակերպվեմ։ Բայց մենք կանգնած մնալու ենք, վաճառողները գնորդների հետ հեռանալու են այս երկրից։ Ես սա զգուշացնում, կարծում եմ շատ բան հասկացավ։ Տիկին Պողոսյան, մենք արդեն զանգ ունենալու դեպքում հիմա այս պահին ես զանգեր չեմ տեսնում, հարգելի հեռուստադիտողներ, այնպես որ զանգահարեք, դա արդեն զանգ կա։ Փորձենք պատասխանել զանգերին։ Լսում ենք, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում ենք։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Ես զանգարում եմ Նորթ Հոլիվուդ, Կալիֆոռնիայից։ Ես զանգարում եմ Նորթ Հոլիվուդ, Կալիֆոռնիայից։ Հարգելի Մարինա Պողոսյան։ Առաջին անգամ Ձեր հեռուստաց չի լինում լսել, այնպես որ հարգելի հեռուստատեղներ Նաև կուզենայի գիտեք այսօր մի լավ լուր էլ ասել, որովհետև սա չեմ ուզում գովազ լինի։
Բայց մեր հանրությանը տեղեկացնեմ, որ այս կորոնավիրուսի պայմաններում դուք այդ հարցից տվեցիք մինչև հաղորդումը, դուք ինչ որ հոգեբանական աջակցության կենտրոն եք սկսել արդեն որովհետև COVID-19-ից տուժած քաղաքացիների անվճար մենք հոգեբանական աջակցության կենտրոն ենք հիմա կազմակերպել եւ այսօրվանից սկսած ցանկացած քաղաքացի եւ Սփյուռքում եւ այստեղ կարող է անվճար մենք հեռախոսահամարներ ենք տրամադրել դիմի հոգեբաններին։ Սա գիտեք ինչ, ինձ համար շատ կարևոր բան էր, որովհետեւ հիմա պանդեմիան էլ դարձել է մեկ այլ գործիք, որով ճնշվում է ժողովուրդը։ Եվ մենք պետք է լինենք փորձենք իր հետ ապրել եւ դրա համար այդ հոգեբանական աջակցության թեման ինչքան կշարունակվի, թե շատ կերկարի, որպեսզի ժողովուրդը փողոց դուրս չգա, ես չգիտեմ, բայց այդ աջակցության կենտրոնը գործելու է։ Ես փորձեմ նորից զանգ ընդունել։ Այո, լսում ենք ձեզ։ Մարջան Բարլուս, Լսում ենք։ Սուտուր միտքես արտահայտեմ, Մարինա ջան, ես գիտեմ, ասեմ, թե չասեմ, մեկա դու հանձնվող չես, պայքարելու ես մինչև վեր։ Հիշում ես վերջի հաղորդման ժամանակ ես քեզ ասեցի, որ գողը տնից չլինի, ես երկիսից չեն հանի։ Հիմա հեղափոխությունից հետո, հեղափոխություն կոչեցվալից հետո բոլորի դեմքին ժպիտ կար։ Հիմա Երևան քաղաքում դու մի հատ ժպիտի երեսին մարդ տեսնում ես, իհարկե չես տեսնի։ Գիտեք ինչ կա, ես նախկին Մարջան նախկին բան հաղորդման ժամանակ էլ երբ որ բանը Հայկը մեկնաբանում էր, ես Հայկին ասեցի Հայկ ուղեղը 1000-ի վրա է աշխատում։ Ուրեմն ոչ թե իշխանափոխություն է տեղի ունեցել, տեղի է ունեցել իշխանափոխանցում չի լինի։ Երեք խնդրի առաջ է կանգնած, դեռ ես մարտի սկզբին ասեցի ծիծաղեցին վրա։ Հասկանալի, ես ստիպված եմ ընդհատել, խնդրում եմ շատ հակիրճ ձևակերպումներն անեք, որտեղ մենք շատ զանգեր ունենք։ Տիկին Պողոսյան, իշխանափոխություն, թե իշխանափոխանցում։ Գիտեք ինչ, նույնիսկ ժամանակ չեմ ուզում ծախսել, որովհետև բառերից բան չի փոխվում, եթե մենք այն որ ժպիտ չկա մարդկանց դեմքին տեսնում ենք, դրա համար էլ փորձում ենք գոնե հիմա հոգեբանների միջոցով ինչ որ ձև աջակցենք մարդկանց։ Լսում ենք, դուք եթերում եք, եթե հնարավոր է մի փոքր հակիրճ ձեր ձևակերպումը։ Այո, բարլուս ես։ Ասում ես տիկին Պողոսյանին է, տիկին Պողոսյան, դուք ինչ եք ամեն անգամ այդ մանգլավիկներին մեղադրում, Դավթյան, Պողոսյան, չգիտեմ, Դանիբեկյան, այդ բոլոր դատավորներ են, դատապաշտպան բաներ են, դատախազներ են։ Սա միակ մեղավոր է, այս պստիկ, չգիտեմ, պստիկ ասեմ, փոքր ասեմ, այս բռնապետիկն են Նիկոլանունով։ Լավ, հասկանալի է, մեր այս Հարգելի, չէ, իզուր կտրեցիք զանգը, ուրեմն ես չէ, ասեմ ով է մեղավոր, ես չեմ կարող ասեմ, кто виноват и что делать։ Բայց այն որ դուք դա Մի րոպե, ես Դանիբեկյանի մասին երբևէ չեմ խոսացել, չէ որ պետք է լինի կասեմ, այտենց խնդիր չունեմ։ Հարգելի, որ ասում է դուք անընդհատ ասեք Նիկոլ, ուրեմն նայեք ասեմ, Նիկոլը չի այս երկրի տերը, եւ Նիկոլը չի հեղափոխություն արել։ Ինքը ընդամենը տվել են երկիրը կառավարելու, ոնց տվել ենք, տենց կարանք հետ վերցնենք։ Բայց այսօր կան մարդիկ, որոնց հնուց գալիս են։ Արտուր Դավթյանը ոչ մեր տնից են բերել, ոչ ես իր այդ անձնական թշնամություն ունեմ, շատ կլներ, որ ունենա, ինքը չկա այդքան։ Ինքը ուղակի այս համակարգից ոչնչացվելու ենթակա անձնավորություն է։ Այսինքն այդ մարդկանց ասածների, արածների մասին չխոսանք, անդադ գոռանք Նիկոլն է մեղավոր։ Ես ոչ մեկով կաշկանդված չեմ, բնականաբար տան ծնողներն են մեղավոր իրանց երեխեքի համար է խոսում ենք, որպեսզի լսեն, լհասեն։ Լսում ենք, դուք եթերում եք։ Ես ուզում եմ մի բան հարցնել։ Դուք իրավապաշտպան եք, տիկին Մարինա, հետո խոսում եք այդ հարկերի մասին, այդ որ երկրում այդ հարկը չկա, հետո այսօր որ ես լսել եմ շատ չնչին է այդ հարկերը, այդ որտեղ չկա։ Հարգելի ուրեմն շատ շնորհակալություն հարցի համար, իսկ դուք տեսել եք այդ երկրի հարկերի ուղիղ համեմատականը այդ երկրի ստացած աշխատավարձի հետ։ Այսինքն մենք չենք ասում հարկ չլինի, բայց հարկը ուղիղ համեմատական ստացած աշխատավարձի հետ խնդրում եմ գործակիցները նայեք, Facebook-ով կարող ենք զրուցել եւ ես կասեմ, որ դուք սխալ եք, որովհետեւ այստեղ աշխատավարձ 60000 դրամ ստացող մարդը կամ 50000 կամ այսօր պանդեմիայի պայմաններում վարսավիրներ, մատնահարդարներ, մատուցողներ, որ աշխատավարձ չեն ստացել։ Եթե հարգելի ամերիկահայը, որ այնտեղ հանգիստ նստած է, կֆինանսավորի դրանց, խնդրեմ, թող գույքը հարկը ընդունեն։ Փորձենք եւս մեկ զանգ ընդունել։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։
Ես գուցե փորձեմ մեկ այլ ուրիշ զանգ ընդունել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ երկու հարց տալ տիկին Մարինային, նախ մինչև հարց ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ինքը այդպես կարողանում է իր ուսերի վրա իրադական վիճակը, իրադական համակարգը առաջ տանել եւ երկրորդ երկու հարց ունեմ։ Մեկը ինքը ինչ կարծիք ունի, որ այստեղ խոսքը օրինակ մի տարի հետո ինչ վիճակ կլինի իրադական Մոտավորապես արդեն հասկանալի է։ Լսում ենք Տիկին Պողոսյան։ Ես չեմ կարող ասել, որովհետև ես գրբաց չեմ, բայց մի բան գիտեմ, եթե չլինի վետինգ, եւ եթե կոռուպցիաներները չպատժվեն, կարծում եմ 5 տարի հետո ոչ թե իրավական համակարգի վիճակը, 1 տարի, կարող է մենք չլինենք ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես զանգահարում եմ Նորթ Հոլիվուդ, Կալիֆոռնիայից։ Իմ հարցս հետևյալն է։ Լսում ենք ձեզ։ Ռոբերտ Քոչարյանին որպես մեղադրանք, որ առաջարկել են, ինքը Հայաստանի ամենածանր հանցագործն է։ Իր ձեռքով թալանեցին երկաթուղին, գազամուղին։ Ինքը դավաճանել է մեր երկրին։ Դրա համար ամենածանր պատիվն ասում։ Դրա համար իրան բելաուտ չի պիտի լեր։ Խնդրում եմ ասեք, մեր Հայաստանում Մի րոպե տեսնեմ։ կա բելաուտ, օրինակ Ամերիկայում ծանր հանցագործության համար բելաուտ կա։ Իսկ Հայաստանում ինչի համար Քոչարյանի վրա դրել են, որ բելաուտ չի պիտի լինի։ Շնորհակալ ենք զանգի համար։ Այդ հարցով խնդրում եմ դիմեք գլխավոր դատախազ Արտուր Դավթյանին, թե ինչի մեղադրանքը պաշտպանում են երկու մանիկեն, ոչ թե ինքը, եւ ինչի է մեղադրանքը այդպես գրված, այստեղ Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններին ընդհանրապես ասելու ոչինչ չկա, դատարանին եւս, եւ ազգային անվտանգության ծառայության ասեք, ոստիկանությանը, հատուկ քննչական ծառայությանը, ես այդ հարցի պատասխանը ցավոք չունեմ, ցավոք։ Փորձենք եւս զանգ ընդունել։ Լսում ենք, դուք եթերում Կներեք, էլի մի բան էլ ասեմ, որտեղ ոնց որ իրանք են fake, տենց է իրանց արած մեղադրանքներն է fake։ Շատ էլ իրապաշտպանները։ Մենք բացատրեք ինչ բան է իրապաշտպան, ճիշտ է, ես չեմ կարող ասել ինչ եմ հասկանամ։ Եվ եկեք տարբեր իրապաշտպաններ իրար հետ ինչ որ կապ ունեք, ինչի չեք համագործակցում։ Ամենի համար ինչ որ հարց անում։ Գուցե պետք է միանալ եւ այլն։ Մի խոսքով հələ այդ հարցերի մասին փորձեք։ Եղավ շատ բարի։ Շնորհակալություն հարցի համար, ձեր անունը չգիտեմ, ձեզ կոչ եմ անում վաղվանից ինձ միանալ եւ դուք էլ նույն ձևի իրավապաշտպան եք, եթե մարդու իրավունքները ձեր համար թանկ են։ Ես խնդրում եմ հեռախոսազանգի համարը գրանցեք։ Կոչ եմ անում հարգելիս, դուք միանաք, մենք իրար հետ կպայքարենք։ Ես որ իրավապաշտպանները իրար հետ չեն համագործակցում, դա Այսինքն ինչը համագործակցենք, մենք ՀՀԿ-ի անդամ չենք, ԲՀԿ-ի անդամ չենք, կուսակցության անդամ չենք։ Իրավապաշտպան լինելը դա աշխատանք չի, դա հոգեվիճակ է։ Հավատացեք, դա հոգեվիճակ է։ Մենք բոլորս էլ իրար հետ շփվում ենք, բայց ինչ անենք, այսինքն ինչ է ինքը առաջարկում, մենք բոլորս գնանք կանգնենք առաջի շարք, երբ որ պետք է լինելու դեպքում կանգնենք։ Երբ որ հեղափոխության ժամանակ պետք էր, մենք կանգնել ենք, երբ որ էլեկտրիկ Երևանի ժամանակ պետք էր, կանգնել ենք, երբ որ չգիտեմ, թանկացումների համար պետք էր, կանգնել ենք, երբ որ մի դեպք ա եղել, էլի կանգնել ենք, ինչի ասենք, ես մի բանից խոսացել եմ, Սաքունցը միացել է, Սաքունցը խոսացել է, ես եմ միացել, չգիտեմ, Արաղ Արագյոզյան, Արման Ղարիբյան իրավապաշտպան, երևի իրանք պատկերացնում են, որ մենք պետք է խմբակային խորի պես երգենք։ Ուրեմն մենք ամեն մեկս մի ոլորտ մեջ ենք մեզ գտել։ Ես հակակոռուպցիոն ոլորտի մեջ եմ գտել, ասենք մեկը գտել է մեկ այլ ոլորտի մեջ, մեկը մարդու իրավունքների մեկ այլ սեգմենտի մեջ, բայց եթե պետք է լինում, մենք բոլորս միավորվել ենք, ես խնդիր դրա մեջ չեմ տեսնում, բայց էլի եմ ասում, ես սիրով կհամագործակցեմ մեր հայրենակցի հետ, որ զանգահարել էր, թող խնդրեմ Facebook-ով կապվի, մենք իրար հետ այստեղ ես, այնտեղ ինքը իրար հետ կհամագործակցենք, ինչ խնդիր կա։ Փորձենք զանգ ընդունել։ Լսում ենք, դուք եթերում եք։
Հիմա փաստորեն այս պահի դրությամբ փորձենք այս զանգը։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Hello? Լսում ենք։ Այո, մեկ վարքան թվիթան իջացնում, խնդրում եմ։ Մարդ Մարդ Մարինա ջան, շատ տեսքոդ շատ գեղեցիկ է, ասեմ ինչպես միշտ, բայց երկու հարց ունեմ։ Առաջինը, որ այդքան փաստեր ունեք դատավորների դատական համակարգի մասին եւ Արտուր Դավթյանի վերաբերյալ, ինչի չեք դիմում Արգիշտի Քարամյանին։ Երեք եմ իրան հանդիպել գիշերը։ Ոչ թե ինչ որ նրա աշխատակիցներին Ասում իրան երեք եմ հարգելիս։ Անձամբ իրեն հետ Ուրեմն շատ հետաքրքիր զանգ էր, երեկոյան, Այսինքն հույսեր ունեն, որ այս նորի կարգը ժամը ու երևի 8:25-ի սահմաններում հանդիպել եմ անձամբ ԱԱԾ տնօրենի հետ, տիկնոջը ասեմ, որ հանդիպել եմ։ եւ այդ հանդիպումը ձեզ ինչ է տվել։ Չգիտեմ։ Միգուցե տիկինը համենայն դեպս հանդիպել եմ։ Ամենայն դեպս ձեր հանդիպումը եղել է եւ դա ձեզ չի բավարարել։ Ես չեմ կարող ասել, ես չեմ էլ գնացել, որպեսզի բավարարվեմ, թող վարչապետին բավարարի իմ հանդիպումները։ Լավ, Տիկին Պողոսյան, ինչ ունեք ընդհանրապես ավելացնելու, եթե զանգ լինի, ես կփորձեմ նորից զանգեր վերցնել։ Գիտեք ինչ ավելացնելու։ Տարաբնույթ հարցեր են։ Տարաբնույթ հարցերը եւ շատ դժվար է բոլորին հասկանում եք, մարդիկ հարցեր են բարձրացնում եւ ճիշտ հարցեր են բարձրացնում, բայց մենք այսօր մեր բոլոր հանդիպումների մեր խոսալու իմաստը ինչու՞մ է, որպեսզի ինչ որ մի բան տեղից շարժվի եւ Չասենք, որ ամեն ինչ փայլուն է, դեռ խնդիրները Գիտեք ինչ, ես մի բան էլ չեմ սիրում, երբ որ ինչ որ իշխանական բոլոր տեղեր հիմական ֆեյքեր, կան իշխանական ֆեյքեր, կան չիշխանական ֆեյքեր, կան անձնական ֆեյքեր, եւ եթե սկսում ես վերհանել այսօրվա մեր երկրի իշխանության բացերը, ինչ որ Հայաստան ջաններ, Հայաստան ջաններ, ես իմ այնտես Սևան ջան, Արարատ ջաններ, ֆեյք նկարներով գրում են, դուք հակահեղափոխական եք։ Ես գիտեք ինչ չեմ ուզում ժողովրդին բաժանել հեղափոխական եւ հակահեղափոխական։ Մենք մի ժողովուրդ ենք։ Եվ ըստ էության մենք բոլորս ուզում ենք լավ ապրել, մենք ուզում ենք կոնստրուկտիվ աշխատանքով աշխատել եւ մեր երկրում ապրել։ Մենք չենք ուզում, որ հարկերով մեզ վանեն մեր երկրից։ Մենք չենք ուզում, որ չաշխատատեղերով մեզ վանեն։ Մենք չենք ուզում, որ անարդարությամբ հայաթափեն մեր երկիրը։ Մենք չենք ուզում։ Մենք ենք այս երկրի տերը։ Մենք այս երկրի բնիկներն ենք։ Մենք այս քաղաքի բնիկները չենք։ Մենք երկրի բնիկներ ենք, հասկանում եք։ Մենք մեզ չեն կարողանալու այստեղից տանել։ Իմ միակ ցանկությունը կլներ այն, որպեսզի իշխանությունները մի քիչ ավելի լուրջ վերաբերվեն, որովհետև գիտեք ինչ որ մի օր մի բան պայթում է։ Եվ պայթելուց հետո ինքը թաց ու չոր չի տարանջատում իրարից։ Բայց որ մի բան պայթելու է, դա միանշանակ է, որտև հացի խնդիր ունենք։ Մենք Պերճ Պրոշյանի ժամանակվանից ոնց որ այդ հացի խնդիրը ունենք։ Բայց ես կուզենայի, որ ալպեական մանուշակի պես մենք մեր ալպեական մարգերում կարողանանք վայելենք այն կյանքը, այն բնությունը, այն երկիրը, որը մերն է ու մենք ուզում ենք ապրենք։ Եվ էլի եմ ասում, բացարձակ մենք դեպրեսիվ չենք, մենք ասելով ես ի նկատի ունեմ ինձ, իրավապաշտպանների, որոշ քաղաքացիների, մենք տեր ենք կանգնելու մեր երկրին, բայց մենք ուզում ենք օրինական ճանապարհով, սակայն եթե օրինական ճանապարհը փակեն, մեզ վարչապետը ինքը ցույցատվել այն ճանապարհները, որից կարող ենք օգտվել, դատարաններ փակել, դատախազություններ փակել, ԱԱԾ-ներ փակել, ամեն ինչ փակել, որովհետև վարչապետը եւս մեր հետ հավասար քաղաքացի եղել եւ հասնել մեր նպատակին, որպեսզի մենք ունենանք օրենքի երկիր։ Եվ Տիկին Պողոսյան, ես հիշում եմ մեր անցած հարցազրույցի ժամանակ դուք ասացիք նախկինների մասին այլևս չեմ խոսելու եմ ներկաների մասին եւ այսօր այսպես էլ մենք արեցինք։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը ավարտվեց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լավ օր։